Հոկտեմբերի 18-ին կայացավ Մանթաշյանց Global Expo 2024-ի պաշտոնական բացումը։ Expo-ն Մանթաշյանց գործարարների միության անդամների բիզնեսները մեկ հարթակում ներկայացնող խոշոր ցուցահանդես է, որը կազմակերպվում է առաջին անգամ։ Ցուցահանդեսը պրոֆեսիոնալ հարթակ է գործարարների համար, ծանոթանալու միմյանց բիզնեսներին, տեղեկանալու յուրաքանչյուր բիզնեսի առանձնահատկություններին և ունեցած հնարավորություններին։ Մանթաշյանց Global Expo 2024-ին ներկայացված են ակումբի բիզնեսները։ Սա յուրահատուկ հարթակ է ոչ միայն բիզնեսների համագործակցության համար, այլև նպաստելու է պետություն մասնավոր երկխոսության ապահովմանը ուղղակիորեն։ Expo-ի շրջանակում ներկայացվածություն են ունեցել նաև Հայաստանի Հանրապետության Էկոնոմիկայի նախարարությունը և Ֆինանսների նախարարությունը։ Բացման խոսքում Մանթաշյանց գործարարների ակումբի համահիմնադիր նախագահ Վահրամ Միրաքյանը խոսեց նախաձեռնության մոտիվների մասին։ Նախ Մանթաշյանց ակումբը ESPA ընդդրությամբ արդեն բազմաթիվ մասնաճյուղեր ունի Հայաստանից դուրս եւ Հայաստանի տարբեր քաղաքներում եւ խնդիր կա այդ մասնաճյուղի ակումբականները կարողանան իրենց ապրանքը ներկայացնել եւ մտնեն իրենց համար տարբեր շուկաներ։ Երկրորդ ամենակարևոր բանը, որ նման տիպ ցուցահանդեսները հնարավորություն են տալիս տնտեսական ակտիվությունը ավելացնել, որովհետեւ այս երկու օրերի ընթացքում բազմաթիվ գործակցներ են լինելու, այս երկու օրերի ընթացքում բազմաթիվ համագործակցություններ են լինելու, ինչը որ դրական ազդեցություն ունելու ինչպես տնտեսության, այնպես էլ անատական բոլոր ակումբական բիզնեսների վրա։ Եվ երրորդ ամենակարևոր բանը, ապագայում Մանթաշյանց Global Expo-ն լինելու է հարթակ, որի միջոցով աշխարհի տարբեր կետերի հայկական ցակում ունեցող բիզնեսները կարողանալու են ներկայանալ։ Հիմա էլ ESPA-ներությամբ այստեղ կա 10 քաղաքից ավել բիզնեսներ, գործարարներ կան մանթաշյանական 10 քաղաքներից տարբեր։ Դեռ երակշռում են Երևանի ակումբականները իրենց ընկերություններով, բայց ապագայում վստահ եմ, այս պատկերը փոխվելու է եւ մենք արտասահմանից, այլ երկրներից կամ այլ քաղաքներից ավելի շատ այստեղ գործարարներ ենք ունենալու, որոնք որ ուզելու են մտնել հայկական շուկա։ Ու նաեւ մյուս կարևոր կողմը դա այն է, որ ապագայում Մանթաշյանց Global Expo-ն պլանավորվում է իրականացնել նաեւ այլ երկրներում միասնական տաղավարի կամ հենց ամբողջական ցուցահանդեսի տեսքով։ Վահրամ Միրաքյանի խոսքով Expo-ում ներկայացված են մի կազմակերպության, մի ակումբի միության գործարարներ։ Նա կարևորել է, որ կազմակերպության անդամ ընկերությունները վստահ լինեն կազմակերպության շրջանակներում ավելի ակտիվ զարգանալու հարցում։ Այստեղ առկա են մի կազմակերպության, մի ակումբի միության գործարարներ, ու այստեղ ի տարբերություն այլ ցուցահանդեսների, այստեղ բոլոր տաղավարները, գրեթե բոլոր տաղավարները իրար ճանաչում են, իրար հետ ընկերներ են, չգիտեմ, տարբեր երկրներից են, բայց իրար ճանաչում են, եւ այլն, եւ այլն։ Այդ առումով շատ կարևոր է, որ կազմակերպության անդամ ընկերությունները վստահ լինեն, որ իրենք կազմակերպության շրջանակում, Մանթաշյանց շրջանակներում կարող են ավելի ակտիվ զարգանալ, ավելի ակտիվ աճել, ավելի ակտիվ մեծանալ։ Ցուցահանդեսի շրջանակում ներկայացել են 40-ից ավել ոլորտներից 100-ից ավելի ընկերություններ ավելի քան 10 քաղաքներից։ Big Projects ընկերության համահիմնադիր, մարքեթինգի և հաղորդակցության բաժնի ղեկավար Դիան Նահարոյանը նշեց, որ սա հրաշալի հնարավորություն է Սփյուռքում ապրող մեր հայրենակիցների համար մուտք գործել հայկական շուկա, իսկ մարզերում բնակվող գործարարները ձեռք կբերեն ավելի ինտենսիվ շփվելու հնարավորություն Երևանի գործարարների հետ։ Մերիդիանի հյուրընկալ տանիքի ներքո մենք կրկին հավաքվել ենք Big Project-ի թիմով եւ Մանթաշյանց Global Expo-ի ու Մանթաշյանց գործարանի ակումբի թիմով։ Ամիսներ շարունակ աշխատել ենք այդ պրոյեկտի վրա, որին մասնակցում են 10 քաղաքից 120-ից ավել ընկերություններ, բոլոր 17-18 մասնաճյուղերը ներկայացված են նաև այստեղ, եւ սա հրաշալի հնարավորություն է նաև մեր Սփյուռքում ապրող հայրենակիցների համար հայկական շուկա մուտք գործելու, մարզերում բնակվող գործարարների համար Երևանի գործարանների ավելի ինտենսիվ շփվելու։ Ցուցահանդեսի հիմնական նպատակը դա է, որպեսզի համագործակցությունները ակումբի ներսում եւ նաեւ ակումբից դուրս լինեն ավելի ինտենսիվ, ավելի արագ ու այդ համագործակցությունը ակցիան շուրջ ծախսող ժամանակով ֆինանսը խնայենք։ Սա շատ լավ հարթակ է ինչպես B2B երկխոսությունների, այնպես էլ պետություն մասնավոր երկխոսության, քանի որ մենք ունենք գործընկերներ ահանդինս էկոնոմիկայի եւ ֆինանսների նախարարությունների։ Այսպիսով Big Projects ընկերությունը կարծես նոր մարտահրավերը, որը նետված էր ակումբի կողմից Մանթաշյանց գործարանների, հաղթահարեց։
ցուցահանդեսը հարթակ է, որտեղ ոչ ակումբական գործարարներն ունենալու են հնարավորություն ակումբական գործարարների բիզնեսներին ծանոթանալու, ինչպես նաև ակումբի պոտենցիալն ու ներուժն ամբողջությամբ պատկերացնելու։ Էքսպոյի շրջանակներում հնարավորություն են ունեցել իրենց ծառայությունների մասին իրազեկել մի շարք ընկերություններ և կազմակերպություններ, ինչպիսիք են Motives in Diligent հյուրանոցը, Գորտք սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը, Prof Energy Group-ը, Esterox-ը, Unicle AM-ը և շատ այլ կազմակերպություններ։ Ներկայացնում եմ Motives in Diligent հյուրանոցը։ Մեր հյուրանոցը գտնվում է Diligent-ի չքնաղ բնության գրկում, ու մեր հյուրերին մենք առաջարկում ենք անմոռանալի հանգիստ, ընկերական, ընտանեկան շրջապատում։ Այժմ էլ Diligent-ի անտառը վառվում է այդպես գլխիչ գույներով, այնպես որ բոլորից սիրով սպասում ենք, ու մենք ունենում ենք անընդհատ առաջարկներ, որպեսզի ձեր հանգիստը դառնա էլ ավելի հարմարավետ։ Ներկրում ենք տարբեր տնտեսական ու շինարարական ապրանքներ Ուկրաինայից, Ռուսաստանից, դաշնությունից, զբաղվում ենք մեծածախ առևտրով, ունենք նաև օնլայն հարթակ unical.am սայթնա, որտեղ մեր ամբողջ տեսականի ցուցադրված է։ Մենք զբաղվում ենք խորհրդատվական ծառայություններով, աշխատանքային, հարկային և պետական գնումների վերաբերյալ, և խորհրդատվություն, և աուդիտ, և մոնիտորինգ, և աջակցություն այն երկու կողմերին, որոնք ենք համարվում են այս ոլորտի շահառուները, համ պատվիրատուների կողմից, համ աշխատող գործատու հարաբերության, այսպես ասած, մեդիատոր, հաշտարար ենք հանդես գալիս։ Ես ինքս հանդիսանում եմ Անտաշյանցը, բիզնես ակումբի անդամ, և շատ բարձր եմ գնահատում այս հարթակը։ Բիզնես ոլորտի ներկայացուցիչները իրար ճանաչում ենք իհարկե ակումբականներով, բայց երբ մենք արդեն իրար պրոդուկտներ ենք ճանաչում և սկսում ենք իրարից օգտվել, սա մի նոր լեվելի, մի նոր աստիճանի է բարձրացնում ես մեր համագործակցությունը։ Մի փոքրիկ, այսպես ասած, չգրված օրենք կա մեր ակումբում։ Եթե այդ նույն ծառայությունը, նույն ապրանքը, նույն աշխատանքը կարող ենք ձեռք բերել անդամականից, հա, ակումբի անդամից, ինչի չանենք այդպես, ու հենց այս սկզբունքի ներքո, փոխվստահության ներքո մենք կառուցել ենք այս հարթակ, այսպես ասած։ Esterox-ը հանդես է գալիս web և mobile հավելվածների պատրաստմամբ, այսօր մենք ներկայանում ենք Մանթաշյանց Global Expo-ին մեր նոր պրոդուկտով, որը որ արհեստական բանականությամբ աշխատող AI օգնական է, որը ցանկացած բիզնեսին կարողանում է ապահովել 24/7 հասանելիություն հաճախորդների սպասարկման համար։ Oasis Royal Villa Complex-ը փակ թաղամաս է, որը ներկայումս պարունակում է 27 վիլա։ Թաղամասում առկային մի շարք էքսկլյուզիվ ծառայություններ թաղամասի բնակիչների համար, ջիմ, սպա, մանկական զարգացման կենտրոն և այլն։ Մենք թաղամասում ներդրել ենք ակումբային կոնցեպտը, այսինքն դառնալով Oasis Royal Villa Complex-ի բնակիչ, դառնում եք նաև ակումբի անդամ, որի մասնակիցները օգտվում են հանրապետության ողջ տարածքում մի շարք առավելություններից։ Prof Energy Group-ը զբաղվում է ոչ միայն ճարտարապետությամբ, զբաղվում է նաև ինժեներիայով, կոնստրուկտավորմամբ և ցանկացած հաճախորդի տրամադրվում է մինչև վերջ A to Z գաղափարով իր նախագիծը։ Մանթաշյանց գործարարների միությունը հայալեզու ամենամեծ գործարար միությունն է, որին ընդհամակցում է 600-ից ավել գործարար։ Գործում է 18 մասնաճյուղ աշխարհի տարբեր ծայրերում։